Արգաժան նախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ 5 րոպեից համ ընդմիջում եմ, համ ես հանձնաժողովի նիստի եմ, հնարավորինս կարճ կփորձեմ։ Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում զենքի շրջանառության կառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը ընդունելու համար առաջին ընթերցմամբ։ Առաջարկվող քոնեզդական փոփոխությունների հիմնական նպատակը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում զենքի շրջանառության կապակցությամբ ցակող հարաբերությունները, որոնք ուղղված են քաղաքացու ինքնապաշտպանության իրավունքի օրենսդրական կարգավորմանը, պատշաճ պաշտպանական միջոցների հասանելիության միջոցով։ Սեփականության իրավունքը, ինչպես նաև ֆիզիկական եւ իրավաբանական անձանց կողմից քաղաքացական զենքի օգտագործման պայմանների իրավական կարգավորմանը։ Օրենսդրական փոփոխությունները պետք է կանոնակարգեն նոր ստեղծվող իրավահարաբերությունները քաղաքացական զենքի շրջանառության ոլորտում, կարգավորեն եւ ներդնեն նոր իրավահարաբերություններ, որոնք ուղղված են տնտեսության, սպորտի եւ հրաձգության զարգացմանը, հնարավոր կոռուպցիոն ռիսկերի հաղթահարման, ինքնապաշտպանության եւ անօրինական զենքի քանակի նվազեցման եւ ստվերային շրջանառության աստիճանաբար դուրս բերմանը։ Հիմնավորումս իրականում շատ ավելի ծավալուն է, բայց այսքանով կսահմանափակվեմ, կուզեմ ասեմ, որ կառավարության գործընկերներից ստացել ենք բազմաթիվ առարկություններ եւ առաջարկներ, որոնք որ մեծամասամբ ընդունել ենք, այդ թվում ուզում եմ համոզմունք հայտնել, որ այդ առարկությունները, որոնք որ ընդունել ենք այս պայմանությամբ, այնուամենայնիվ առաջիկայում մենք կարիք ենք ունենալու ելի վերափոխման օրենքի դրույթները։ Նախագիծը քննարկվել է հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, եթե կլինեն հարցեր, պատրաստ եմ հաճույքով պատասխանել։